Բարեկամներ, հերթական ողջույն է Երկիր Մեդիայի եթերից։ Հիշեցնեմ, որ դուք դիտում եք Երկիրը, Երկիրը հաղորդաշարը։ Նաև հիշեցնեմ, որ այս անգամ մենք միասին մեկնել ենք ձեզ հետ միասին Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզ, Սևանի տարածաշրջան։ Ծովագյուղի թողարկումը արդեն դիտել եք, ցույց եմ տալիս, որովհետև ծովագյուղն այն կողմում է։ Հիմա մենք հանրահայտ մեկ այլ գյուղում ենք, Լճաշենում։ Լճաշենը մեր շեն, մեր մեծ, մեր ամենալավ գյուղերից մեկն է, այստեղ ապրում են ամենաաշխատող, ամենաարարող, ամենաշատ քրտինք թափող մարդիկ։ Ես բոլոր գյուղերի մասին այդպես եմ ասում, որովհետև այո, նրանք, ովքեր ապրում են Հայաստանում, իսկապես աշխատում են։ Վաղուց է ասված, թե հայերը քարիցել են հաց քամում։ Ինչ վերաբերում է գյուղին, քանիցս հանդիպել եմ նման մի մտքի, որ գյուղը հիմնադրվել է, ավելի ճիշտ վերահիմնադրվել է 1828 թվականին։ Իմ թիկունքում գյուղապետարանի շենքն է, ու Լճաշենը այն եզակի գյուղերից է, որ ունի նաև իր սեփական զինանշանը, իր դրոշը, օրներքը, ու զինանշանի վրա գրված է 1828 թվական։ Բայց այստեղ հայը միշտ էլ ապրել է։ Օրինակ, իմ դեմ դիմաց, բարև ձեզ, դեմ դիմաց եկեղեցու ավերակներ են, 7-րդ դար։ Պատկերացնու եք, ուր 7-րդ դարը, ուր 1828 թվականը։ Բայց հիմա ավելի հեռում պիտի գնանք, այստեղ հենց այս գյուղում կա նաև արգիշտի առաջինի արձանագրությունը, հիշում եք, չէ՞, թվականը, մեր թվարկությունից առաջ, Երևանից մի քանի տարի հետո, Երևանը հիմնադրելուց մի քանի տարի հետո նա եղել է նաև այստեղ, մեր թվարկությունից առաջ 776 թվականին, քիչ անց մենք կտեսնենք արձանագրությունը, բայց եթե ավելի հեռու են գնում, նրանք, ովքեր տեղյակ են, կհաստատեն, որ այս բնակավայրը, գոնե այս կողմերում գտնվող բնակավայրը հիմնադրվել է մեր թվարկությունից առաջ 4-րդ հազարամյակի վերջերին, ու 3-րդ հազարամյակում, արդեն 3-րդ հազարամյակի կեսերին, դարձել է ամրոց քաղաք, դարձել է հայի ոստան, ու հայը այստեղ հազարամյակներ առավել աշխատել է։ Մենք դրան, կարծում եմ, ընթացքում էլի կանդրադառնանք։ Այսօր խոսում ենք այսօրվա Լճաշենի մասին։ Դուք դիտում էիք Լճաշեն հրաշալի գյուղը երկնքից մեր թռչող տեսախցիկի օգնությամբ, ես զրուցում էի Կորյունի հետ, Կորյունը գյուղապետն է, Լճաշեն լավ համայնքի, երևի թե լավ համայնքապետը, ավելին դեպս մենք առաջին անգամ ենք հանդիպում, բայց ինձ զարմացրեց, հարցեր եմ տալիս ու մարդը ոչ մի բացասական պատասխան չի տալիս, հիմա դուք լսեք շարունակությունը, գյուղում 4000 մարդ բնակվում է, Այո, 4000 մարդ մնակվում է գյուղում։ Գազաֆիկացված է։ Հա, 70-ական թվականներից ամբողջ գյուղը գազաֆիկացվել է։ Գիշերային լուսավորություն։ Փողոցային լուսավորությունը մոտ 10-15 տարի արդեն շարունակ փողոցային լուսավորությունը կա գիշերային։ Ուրեմն գյուղում կա մարզադպրոց, գյուղում կա արվեստի դպրոց, գյուղում կա երաժշտական դպրոց, գյուղում կա մանկապարտեզ, գյուղում կա մշակույթի տուն, գյուղում կա ոռոգման ջրի խնդիր։ Ոռոգման ջրի խնդիր ընդհանրապես չկա, որովհետև 4-5 խորքային օրենք փորել։ Եվ յուրաքանչյուրը մոտ 45 լիտր վարկանում ջուր է տալիս։ Գյուղտեխնիկայի խնդիր։ Գյուղտեխնիկայի խնդիր բացարձակապես չկա։ Միակ գյուղերից մեկն է, որ նախկինում պահպանվել է գյուղտեխնիկան, եւ բացի դա արդ օգտագործողների սպառողական կոոպերացիայի մեջ ենք նաեւ հիմա, այսինքն այդ ծրագիրը նաեւ գյուղում է իրականացվել, երկու նոր տրակտոր ենք բերել, նոր տրակտոր իր բոլոր գյուղգործիքներով, եւս երկուսը պատվիրել ենք, բայց բացի այդ մենք մոտ 10-15 թրթուրավոր տրակտոր ունենք, 7-8 հատ կոմբայն ունենք, մեծ 10-15 հատ անիվավոր տրակտոր ունենք իր բոլոր գյուղգործիքներով։ Գյուղացին արտադրանքի իրացնելու խնդիր թերևս կունենա։ Այդքան էլ չունի, գյուղացին իրացման խնդիրը քան չունի, որովհետև չէ, այդքան էլ չունի, որովհետև ունենք ատամբերքի իրացման կետ ունենք, եւ երկրորդը այդքան շատ արտադրանք էլ չունենք։ Դուք չինովնիկ եք, թե նաեւ գյուղացի։ Ես մենակ գյուղացի եմ ցավոտ։ Ինչով եք զբաղվում։ Ես ճիշտ ասած սովորական տնտեսությամբ։ Նույն դաշտավորությամբ, դաշտավորությամբ, հա։ Երբ 100 տարի հետո հանդիպենք մենք այստեղ, այս ծառերը ավելի մեծացած կլինեն, ու դուք ասեք, որ ձեր ծորներն են ապրում այս գյուղում։ Անպայման։ Պայմանավորվեցին։ Շնորհակալություն։ Մի քիչ զարմացա, բայց շատ ուրախալի էր, իսկապես Լճաշենը մեր ամենաշեն ու ամենալավ գյուղերից մեկն է։
մշակույթի պալատն է ու երաժշտության ձայն ներսից գալիս է, հաստատ արժե մտնել տեսնել թե այնտեղ ինչով են զբաղվում։ Երաժշտությունը այս կողմից է գալիս։ Պարում են։ Շատ ավելի լավ է, որ հայկական սկզբով երաժշտություն է հնչում ու հայ մանուկները պարում են լճաշեն բարձր։ Երկիր մեդիա, դուք դիտում եք, թե կարուսույցն եք։ Կարուսույցն եմ։ Ձեր անունը Ռաչիա Խաչատրյանը։ Քանի պարուհ եք։ Մոտավոր էս գյուղում 30 պարուհ։ Ես ուրախացա, որ հայկական խրող երաժշտություն է հնչում, բացառապես հայկական պարեր եք պարում։ Բացառապես հայկական դեպքեր են լինում, որ նաև բեմադրում են տարբեր ազգերի, դա վրացական կլինի, կլինի տարբեր լատինո ոճի, հիփ-հոփ ոճի, ամեն ինչ բեմադրում ենք։ Դուք Լճաշենց եք։ Ես Լճաշենց եմ։ Լավ գործով եք զբաղվում։ Երեխեք, բարև ձեզ։ Բարև։ Պարում եք, չբարևեցի։ Ոնց եք։ Հիմա մի բան կպարեմ մեզ համար։ Փորձենք։ Չքնախ հայուիներին թողնում ենք իրենց պարով ու գնանք այնուամենայնիվ տեսնենք մարզադպրոցը, ասում են այս տարի են կառուցել։ Ցուցանակն է ուշադրությամբ կարդում Լճաշենի մարզադպրոց, ուրեմն վերանորոգվել է 2017 թվականին Ֆրանսիայի հայկական ԱՅՈ կազմակերպության և գյուղապետարանի համայնքի միջոցներով։ Ասում էի այժմին դպրոցում են, բայց դասերը արդեն ավարտվել են։ Բարև ձեզ։ Երեխեք, բարի օր։ Բարև ձեզ, ես Կարենին եմ։ Դուք եք Կարենին։ Կարենին էի փնտրում, ասացին Կարենին է տնօրինը մարզադպրոցի։ Կարեն, շնորհավորում եմ, հիացած եմ, զարմացած եմ, նման մարզադպրոց, մարզադալիչ ամենտեղ չէ, որ կարող ենք տեսնել։ Շնորհակալություն, լավ։ Ուրախ ենք, որ ձեզ ընդունում եք մեր Լճաշեն համայնքում։ Ճիշտ է, նորա կառուցվել սպորտ դպրոցը։ Եվրոպական սարքվել։ Այո, զրոյից է սարքվել, կազմակերպությունը մեկ նախաձեռնությամբ է։ Օպա։ Սպորտդպրոցը կառուցվել է օպերատորին։ Սպորտդպրոցը կառուցվել է Լճաշեն համայնքի մեր նախաձեռնությամբ եւ ԱՅՈ կազմակերպչության Ֆրանսիա հերի մասնակցությամբ։ Հիմա տեսնեմ ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ հնարավոր է։ Այո, ամեն ինչ է հնարավոր է։ Այս մի դալիճն է։ Այո, բայց վերևում մենք երկրորդ հարկում ունենք բրսկամարտի դալիճ։ Հուսով եք միջև տարվա վերջ համապատասխան բոլոր միջոցները կունենանք։ Սպորտը Լճաշենը միշտ եղել է սպորտով զարգացած, ունեցել են բազում սպորտով սպորտաձևերի հաղթողներ, Եվրոպայի չեմպիոններ, մեր հիմա բրսկամարտի մարզիչը Եվրոպայի չեմպիոն է։ Հա, բրսկամարտի մարզիչը Եվրոպայի չեմպիոն է Ռաշ Մելիքյան։ Ունեցել են բազմաթիվ հաղթողներ, էլի ամեն դեպքում։ Ահա։ Այո, դատարկ է։ Այստեղ ինչ է լինելու։ Սա նոր են կառուցել, դե բնական է, սա մենք նախատեսել ենք, որ լինի բրսկամարտի համար, այն կողմում հատվածում ռինգ է կապվելու, ասես ասած, այստեղ իրանց պերճատկի է, բանան, բոքսի տանձերը։ Պիտի օգնենք Լճաշենցի փոքրիկներին, այս մարզապալատը, այս կարելի ասել, չէ՞, մարզապալատ, մարզապալատը պիտի նաև գույք ունենա։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք ապագա հաղթանակների ակնկալիքով։ Մարզադպրոցը մարզադպրոց, լավ է, արվեստի դպրոցը լավ է, մշակույթի տունը լավ է, բայց մենք գյուղում ենք, պիտի գյուղատնտեսության թեմային անպայման անդրադառնանք, գյուղացին ինչով է ապրում։ Հիմա մենք եկել ենք Լճաշենի պանրի վերամշակման գործարան։ Բարև ձեզ, Վանիկը դուք եք։ Այո, այո։ Վանիկը գործարանի, որքան հասկացա, սեփականատերը, տնօրենը։ Տնօրենը։
Վանի քանի աշխատող ունեք? 13 աշխատող ունենք հիմա։ Բոլորը ձեր գյուղից են։ Բոլորը մեր գյուղից։ Անցյալ տարի 50,000 դոլար ինձ ինքը դրամաշնոր հատկացրեց։ Պետությունը։ Պետությունը։ Եվ էտի ոնց որ քանի տոկոսով դրամաշնոր ոչ մի տոկոս։ Հա։ Էս աբարտմանը որ տեսնում ես, ըկեսն էստեղ չեր եղել։ Էս լրիվ իրաց դրամաշնորով եմ առը, 50,000 դոլարից, որից 50 էլ ես տրեցի։ Մոտավորապես 16 թվականին, 17 թվականի առաջին։ Չենք հաջողանում, չէ՞, որևէ մեկին, չենք չեղած բաներ ասում, իրականությունն եք ասում։ Օ՜, ես փոքր չեմ էլի, 64 տարեկան եմ, կյանքումս ոչ մեկին չեմ հաջողացել, որ չլնի չեմ ասել։ Ես ուզում եմ, որ մեր հեռուստադիտողը ձեր արտադրանքը անպայման տեսնի, թող լինի մեր, ինչ ասեմ, հանրահռչակումը ձեր ծրագրերի մեր եթերում։ Հետաքրքիր է նաև դուրս է, որովհետև այստեղ ընդլայման ծրագիր կա։ Կառավարության կողմից ընդլայման ծրագիր ունեմ, հիմա ընդլայնումն եմ անում։ Նույն արտադրությունը ավելի մեծ տարածքում։ Ավելի մեծ եմ սարքում, ավելի քանակությունը աշխատատեղերը, որ ավելանա, ասեմ եսի, որ սարքում եմ և մոտավորապես 15-20 աշխատող ավելանում, աշխատատեղ ավելանում, 100% դա ավելանում։ Գեցեք, գեցեք։ Աշխատողը կապրի գյուղացին, գյուղում, գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ զբաղվող։ Ես մի բան ասեմ, գյուղատնտեսությամբ, եթե որ մենատնտեսին երկու կողմը վաստակ չի ապրի վարդան։ Կամ մի հեկտար հողով այս սարի պայմաններում մեր տարածաշրջանում վաստակ չի ապրի։ Իսկ որ աշխատատեղ լինի մարդուն, հաստատ լավ կապրի։ Եթե մարդը այսօր իրան հողում, իրան ջրում աշխատի եւ 150,000, 200,000 դրամ աշխատավարձ ստանա, հաստատ լավ կապրի։ Շնորհակալություն։ Հաջողություններ ենք մաղթում ձեր բոլոր բարի նախաձեռնություններին, այո, ստեղծող մարդը պիտի ստեղծի, աշխատողը պիտի աշխատի, կարևորը պիտի աշխատենք մեր հայրենիք։ Կանոնը շարունակելու ընթացքում իհարկե հաստատ պիտի այցելենք նաև այս հայտնի հնավայրը, որի մասին շատ է լսել եք, գուցե քիչ մարդ է տեսել։ Ինձանից ձախ տեսնում եք ամրոցի պատերը երևում, դա հենց Կիկլոպյան ամրոցն է, այն կողմում էլ տեսնում ենք ամրոցի ավերակներ, դա շատ ավելի ուշ շրջանի ամրոց է, ինչը եւս մեկ անգամ վկայում է, որ մենք այստեղ հազարամյակներ շարունակ ապրել ենք։ Ու թերևս կգա, կարծում եմ, ժամանակը, որ մեր պետությունը կունենա միջոցներ նաև որոշակի վերանորոգումներ կատարելու, իսկ Գեղարքունիքի մարզ, կոնկրետ Լճաշեն, հաստատ տուրիստները գալու են։ Մեր հերթական պատումը Գեղարքունիքի մարզի Լճաշեն գյուղից, թերևս հենց այստեղ էլ պիտի ավարտենք։ Եվ սա այն արձանագրությունն է, որը թողել է մեզ Արգիշտին, Արգիշտի առաջինը մեր թվարկությունից առաջ 776 թվականին։ Բովանդակությունը հետևյալն է. Ես Արգիշտին, Մենուայի որդին, Խալդաստո մեծությամբ գրավեցի այս տարածքները, և տարածքները նա կոչում է Իշտիկունի, ի սարսափ թշնամիների և ի հզորություն Բիայնայի։ Հազարամյակներ շարունակ մենք մեր հետքը թողել ենք մեր հայրենի հողի վրա, ու հազարամյակներ շարունակ մենք պիտի ապրենք մեր երկրում, շենացնենք մեր երկիրը ու ասենք, որ մեր երկիրը ամենալավ երկիրն է, մեր երկիրը երկիր է։ Կհանդիպենք գովազդային կարճատև դադարից հետո։